Այս խնդրի հանգուցալուծումը շատ հասարակ է։ Ես կարող եմ մի հետաքրքիր դեպք պատմել։ Միջազգային մրցույթ էր և շատ մեծ մրցանակ։ Պետք է պատասխան տվողն ասեր, ինչ պետք է լինի, որպեսզի խաղաղություն տիրի, հաշտություն, համերաշխություն, բարեկամություն, և չեք պատկերացրի, ով հաղթեց։ Բայց մի նախադասությամբ պետք է պատասխան տային։ Եվ հաղթողն ասեց, կինս քնած է։ Այսինքն, երբ որ կինը քնած է, հաշտություն կա, համերաշխություն, կռիվ, ղալմաղալ, աղմուկ, աղաղակ չկա։ Այստեղ նույն բանը կարելի է ասել։ Այս հարցի հանգուցալուծումը պետք է Նիկոլ Փաշինյանը դադարի լինել այս երկրի ղեկավարը, ուրիշ լուծում չկա, հանգուցալուծումը դա է։ Կարծում եք կառավարությունը ծնողների պահանջին կընդհարա։ Չեմ ուզում թքեմ կառավարության և մյուսների վրա, ծնողների պահանջի վրա էլ նրանք թքած ունենան, ես ձեզ ասեցի, դուք ուզում եք, որ ես մի նախադասությամբ ասեցի, երբ որ այսօրվա ղեկավարը դադարի լինել ղեկավար, հանգուցալուծումը դա է, մնացած բոլորը դատարկախոսություններ են։